Ես իմ մեջ որոշում եմ կայացրել։ Շատերն ինձ ասում են կալանքից հետո ոչինչի չի մասնակցել, բայց ես կալանքից հետո բազմաթիվ հետո նաև ձեզ էլ ինտերվյու ունեմ տված, երբ որ Երևանում բողոքի ակցիաներ կային։ Դրանից հետո ես իմ մեջ որոշում եմ կայացրել եւ իմ ընկերներին էլ եմ տեղեկացրել, մեր բոլորին էլ եմ տեղեկացրել, այնպես չէ, որ իմ որոշումի մեջ եղել, որ ինձ համար սա փակված էջա, ես իմանում եմ համայնքային շահերը, երկրի շահը, եւ ես գնում եմ աշխատում եմ իմ գործերով։ Ու այս ընթացքում հանգիստ աշխատել ենք, որովհետեւ ես խոչընդոտ չի եղել, դաժե հիմա կալանք են տվել, նորից եմ ուղի ասում, ես երկու տարվա մեջ որովհետեւ ես խոչընդոտ չի եղել պետության կողմից կամ անհատների կամ որովհետեւ ես խնդիր չի եղել, նորմալ բնականոն ունով աշխատել ենք, հիմա կփորձենք աշխատենք։ Նաեւ դրամադրված դատվելում, որ մռանում եք վերակնիչ դատարանը գուցե արդարացնի։ Լսելուն ոչ թե դատվել։ Ես вообще առասարակ չգիտեմ ոնց ասեմ, որ միտքս ճիշտ հնչի։ Ինձ համար այն տղամարդիկ, ովքեր որևիցե իրականությունից խուսափում են, նրանք արմեններ չեն, նրանք բարոյական իրավունք էլ չունեն տղամարդ կոչվելու։ Մենք հայ ենք, արիական ազգ ենք։ Մենք ժամանակներ առաջ հայ ազգի հզոր լինելուց, անկոտրում լինելուց, նույնիսկ ժամանակի ամենադաժան մարդիկ են խոսում, Հուլիոս Կեսարն էր բնութագիր տալիս արմեններին, ինչպեսի ուժեղ ազգ ենք մենք։ Ցավում եմ, որ 451 թվականից հետո պատմական ինչ առաջին ստերը չանցնենք պատմությանը, չեմ ուզում դրան անդրադառնանք, սկսվել է հետևական ջարդվել մեր հայի տեսակը, գենետիկ կոդը, թույլացնել հային, ամեն օր պարտադրել, որ մենք թույլ ենք, մենք ուժեղ չենք։ Ըստ ինձ մենք ամենաուժեղ ազգն ենք, ուղղակի մեր ժողովրդի մեջ պետք է այդ իմունիտետը նորից զարգացնել, նորից ուժեղացնել, եւ բոլոր հայ տղամարդիկ էլ պետք է իմանան, որ իրենց սկզբունքի եւ գաղափարի համար եւ պետք է կյանք տալ, եւ պետք է դատապարտվել, կարեւորը լինել անկոտրում։ Ես տենց եմ հասկանում, ամենայն անկեղծությամբ եմ ասում, շատ հանգիստ եմ նայում Բերթը։ Դա առաջ Աստված, Աստծո կամքն է, որը լինի, ուրեմն բարեն դա է, դա իմ համար նախընտրելի է, որը լինի։ Եթե արդարացվեմ, տեսեք, ես որևիցե ոչ բառ ասեցի դատախազի մասով, ոչ դատավորի մասով, հիմա ամեն մարդ իր գործն է անում, նորմալ է։